Տավուշյան գեղեցկուհին թաղծոտ դրամատրությունների սիրահար է։ Սաղարթախի տանտարներով շրջապատված քաղաք ու անձրևն ու արևը անդադար հերթափոխում են։ Թաղտա թաղամասն է, այն կողտրիկ անկյունը, որտեղ անցել է մերօրյա հերոս Արցախի ապրիլյան պատերազմում զոհված Վլադիմիր Ալիխանյանի մանկությունը։ Խաբար է, հիմա ցավով մեջքսկոտ է, սենց է մնացիստի ենի։ Բայց գնալու եմ, անպայման ֆիզում, չալ դեմ իրա մանեք աստեղ էր ման գամ, ուղարեբալ գնալու եմ անպայման։ Ինչև բանակ գնալը ութից, իննի որ դասարանից իրեն դպրոցից հանեցինք, տմիցինք մեր պետական քոլեջը Դիլիջանի, այնտեղ տնտեսագիտականը ավարտեց, 3 տարի սովորեց։ Հետո արդեն մի տարի էր մնում, որ բանակ պտի գնա, ինքը պարապ չմնացել աշխատեց։ Հետո ուզում էր, որ ավարտի մեր էստեղ չաստմ ծառայելի, շարունակ իրա տանկի գործով։ Վլադիմիրը բանակ զորակոչվեց 2014-ի գարնանը, տանկիստ էր, հրաշալի նշանառու, երկու ամսից պետք է զորացրվեր։ Զանգեց ասեց 78 օր ամանում, մամ, մի քանի օր հետո դեզով, ասի Վալոդի, ես չեմ էլ հաշվում, որ օրերը չեմ հաշվում։ Ֆիզուլից գնալու վախտը է նա, կամանդրի տանկն առաջինել է, երկրորդ իրանց, հետո տանկ էի գալիս է, հետել է տանկի նաբ գոնարի կամանդրի, էլ չի դիրքավալ է, ճապրել ամատ է, թուրքի, ուստ է։ Վլադը Ֆիզուլիում էր ծառայում, ծնողները չէին էլ մտածում, որ վրահաս պատերազմը կարող է վտանգել նաև իրենց որդու անդորը։ Ամսի մեկն էր զանգեց, թե մամ, պապայից ենքան գոհեմ, որ ինձ ստեղ ոնց ապահել, թե խիասը չգիտեմ, բայ ասի Վալոդիկ ջախ է ստենց բան ասը, ծնողը պարտավոր արեխում, պապիս էլ լավ կպահես ասեց, որ տատը չկար գիտեցավ երեկ պապին իջդե, պապիս էլ լավ կպահես միջևը, ասեց կյամ հասն է մտեղ, ասա պապը տնական արաղ ինքն էլ էրսի, պապիս ասա արաղը պահի, որ գալու ենք իրար հետ խմենք։ Բոլոր զինվորների պես նա էլ ծնողներին հանգստացնում էր, վտանգ չկա, իրականում Վլադն առաջնագծում էր, լավագույն տանկային անձնակազմում էր, տանկը հերոսական պայքարի մեջ է մտել, մինչև խոցվելը գրեթե սպառվել էին բոլոր արկերը, հակառակորդին նկատելի վնաս էին պատճառել, պաշտպանելով մարտընկերների թիկունքը։ Առավոտ իմացանք, որ պատերազմն է, բայց էլի չպատկերացրի, որ Ֆիզուլից կտանեն Ջաբրայել, չեմ պատկերացրի, այդ իրիկունը զանգեցի չաստ, ամս երկուսի, մի հատ աշխատող ունեին, ասեց, երեխեքը ասես տարել են Ջաբրայել, խաբար չունեն, ասի բա, ամս իրեքին է զանգեցի, չասեցին, որ արդեն ամս իրեքին երեխեն զոհվել էր, բայց չասեցին, ասին մենք լուր չունենք, խաբար չունենք երեխուց, ասի բագոնը չգիտեք, որտեղ են, ինչ է, ասես չէ, խապեցին երևից, չգիտեմ։ Նա թուրքը իմացել է, որ կամանձերի տանկա հետքան ակտիվ աշխատելա, բայց ակտիվ աշխատելու համար նա պրավլեն է երեխին ալ է, երեխան ստանկը, կամանձերը ծավում աշխատ հետ է կետելի, սպաչի են խրամատնին, թուրքի խրամատնին է մտե դուս եկե, առաջ գնաց։ Հնա հետ գալու վաղթ է տանոթը չուսարքը ըղպեց։ Իրա պապի կթի թեղագործ ասելին, ժեշտանչիկի թորը մահացել ա, զոհվել ա, տենցին ասել, տենց լուրը տարածվեց, լրիվ է կան, նոր ամսի ութին պետականորեն մեր զինկում մեկը ասել, որ երեխեն զոհվել ա։ Հայրենիքին որդի է նվիրել, գիտի, բայց այլևս ոչինչ չի սփոփում։ Վլադի տնկած ծառերի հետ անգամ կապվածություն է զգում, գիտի ինչ տղամարդ պիտի դառնար, ինչ տուն պիտի կառուցեր, մոր թիկունքն ու հենարաններ։ Մեր տան գործը ոնց որ իրա ուսերին վերներ, ինքը միշտ կարար ամեն ինչ աներ, ամեն ինչ աներ։
Վլադիմիր Ալիխանյանը հերոսացավ իր տանը, իր քաղաքում, իր հայրենիքում։